սիրելի հետևորդներ, ինչպես եք։ Սիրելիներս, այսօր շատ համեղ տորտ ենք պատրաստելու, տորտ նուտելլա, երևի շատերն են սիրում, շատերք էլ պատրաստել եք, յուրաքանչյուրը ունի իր պատրաստման ձևը։ Այսօր ես կներկայացնեմ իմ պատրաստման ձևը։ Սովորաբար այս տորտը գիտեք ինչպես է պատրաստվում, հետո ինչպես է կտրվում։ Իմ երեխաները սիրում են, որ ես ջնարակով պատեմ ու սովորական ձևով ուտեմ։ Դրա համար երևի հենց վերջում այդպես էլ կանեմ։ Կեսը կպատրաստենք սովորական ձևով, դասական ձևով, իսկ մյուս կեսը ջնարակ կավելացնեմ երևի։ Դեռ վերջում կերևա։ Հիմա սկսում ենք պատրաստել։ Բաղադրիչները արդեն պատրաստել եմ։ Հեշտ հասարակ արագ պատրաստվող մեթոդ եմ ընտրել ձեր համար։ Սիրելիներս, օգտագործելու ենք 4 ձու, սովորական միջին չափի ձու է։ Շաքարավազը 150 գրամ, ես որքան քիչ լինի, այնքան լավ գիտեք։ Օգտագործելու ենք 100 գրամ կարագ, 3 ճաշի գթալ, 3-ից 4 ճաշի գթալ, կախված ով մի քիչ շատ լինի, քիչ լինի, այդքան էլ տարբերություն չի տալու, այնպես որ մի անհանգստացեք, ես տնական մեղր եմ օգտագործում, բայց արհեստական մեղրով էլ կլինի, չանհանգստանաք։ Ինչ շատ են հարցնում, գիտեմ մեղրով տորթերի ժամանակ, ինձ այդ հարցերը շատ են լինում, իսկ պարտադիր է, որ արհեստական լինի, տնական լինի, կլինի մուրաբայի խորհուրդ չեմ տալիս մուրաբայի օշարակով, որովհետև համային տարբերություն հաստատ կլինի։ Հիմա այս ամեն դնում ենք ցածր կրակին, ոչ թե գոլորշու վրա, այլ ցածր կրակին ենք եփելու։ Միացնում ենք գազօջախը, մարմանդ կրակին շատ կարևոր է, որովհետև ձու կա, ձուն որպեսզի չեփվի։ Արագ այսպես խառնելու ենք, հենց կարագը սկսվում է հալվել, ավելի արագ ենք խառնելու, որովհետև ձուն հնարավոր է, որ եփվի, պետք է զգուշ անենք այս գործողությունը։ Կարագը ամբողջությամբ հալվելուց հետո ավելացնում ենք 2 թեյի գթալ սոդա։ Չվախենաք 2 թեյի գթալ լսելուց, բոլորովին էլ համը հոտը չի զգացվելու։ Ու մի լավ խառնում ենք, մասան սկսվելու է փրփրել ու զանգվածով շատանալ։ Այդ տեսնում եք։ Եթե ցանկանում եք, որ ձեր նուտելլան համեղ լինի, կարող եք մի փոքրիկ կարամելիզացնել։ Վերջ, սիրելիներս, այսքանն էլ բավական է։ Մոտավորապես 2-3 րոպե։ Տաք մասան տեղափոխում ենք միանանի մեջ։ Այդ տեսնում եք, մի քիչ կարամելիզացվել է գույնը։ Վերջ, սա այսպես, կողք ենք դնում, թողնում ենք մի փոքրիկ հանգստանա, այստեղ ունենք ալյուր և կակաո, մոտավորապես սիրելիներս 600-650 գրամ ալյուր է, հետո արդեն խմորի տեսքից կերևա, հնարավոր է մի քիչ շատ, մի քիչ պահանջվի, դրա համար պետք է զգուշ լինեք, շատ պինդ չանենք ու շատ թույլ էլ չանենք, 4 ճաշի գթալ է, սենց առատ, լավ, համեղ կակաո ընտրեք, որ համեղ ստացվի, եթե կակաոն լավը չլնի, որակով չլնի, խմորեղենը համեղ չի լինելու, որովհետև հենց այստեղ կակաոյի որակն է կարևոր, համն ու հոտը։ Հիմա լավ կխառնենք իրար և կավելացնենք խմորին, սկսելու ենք հունցել խմոր և բաժանենք գնդերի։ Սիրելիներս, ալյուրը քիչ ենք ավելացնում, մի անգամից մի ավելացրեք, մի մտածեք, որ միևնույնն է շատ է պահանջվելու, ավելացնեք, որքան հանգիստ խմորը անեք այս գործողությունը, այնքան լավ։ Նախ ալյուրը ժամանակի ընթացքում խմորը սառելուց պնդանում է, այնպես որ հանգիստ արեք այս գործողությունը, առանց շտապելու։ Հենց մի քիչ պնդանա, արդեն սեղանին կհունցենք։ Մնացած ալյուրը այսպես լցնենք սեղանին, խմորն էլ ուղարկենք, տեսնում եք ինքը քանի որ մի քիչ տաք է ու քանի որ խմորը պարունակում է մեղր, հետո էփում ենք գազօջախին, բավականին ձգվող հատկություն ունի, այնպես որ սիրելիներս պետք է զգուշ լինեք։
Ինչ հաճելի է խմորի հետ աշխատել։ Հանգիստ իմ համար առանց շտապելու հավաքում ենք խմորը։ Բա որ իմանաք ինչ անուշ բույր ունի, մեղր եւ կակաո։ Էլ չեմ ասում, որ խմորը կարագով է։ Վերջ, սիրելիներս, խմորս հավաքվեց, տեսեք ինչ հետաքրքիր խմոր ունենք, բաժանելու ենք մոտավորապես աչքաչափով 4 մասի, 4 գնդի ենք բաժանելու, ծածկում ենք պարտադիր, որովհետև չորանալու հատկություն ունի, շատ կարևոր է, որ ծածկենք։ Գազօջախը միացնում ենք, թխելու ենք 160 աստիճանում, շատ արագ թխվող խմոր է։ Խմորը անպայման ծածկեք, թողնում ենք հանգիստ, ջեռոցը միացրել եմ։ Գնդերից մեկը վերցնում ենք, մի քիչ ալյուրով գեղեցիկ բացում ենք, սիրելիներս։ Որքան բարակ բացեք, այնքան լավ։ Հիմա կբացեմ ու կասեմ չափը որքան է։ Հեշտ բացվող գեղեցիկ խմոր ենք ստանալու։ Մի քիչ բացելուց հետո ես տեղափոխում եմ ջեռոցի տապակի հետևի մասում, մի քիչ ալրոտեք ու հիմա ջեռոցի վրա մի փոքրիկ հավասարեցնում եմ տապակի վրա, որ ավելի հեշտ լինի հետո տեղափոխելը։ Մի փոքրիկ ալյուր ենք անում ու սկսում ենք բացել։ Տեսնեմ այս գրտնակով ոնց կբացի, որովհետև փայտի գրտնակով այդքան էլ չեմ հարմարվում։ Որքան հնարավոր է բարակ, գեղեցիկ կբացենք, հետո դանակով եզրերը կհավասարեցնենք, յուրաքանչյուրից հավասարեցած խմորը կարող ենք նաև 5-րդ շերտ պատրաստել։ Հավաքում ենք ջեռոցի տապակի հետևի մասում մի քիչ ալյուր ենք անում, հիմա եզրերը կկտրենք, որպեսզի շատ անհարթ չլինի, այս եզրերով հետո 4 հատ ունենք, գիտեք, բավականին կստացվի ու էլի շերտ կանենք։ Պատարագաղով անպայման անցքեր արեք, որ շատ չբարձրանա, խմորեղենը մի քիչ հարթ ստացվի։ Վերջ ուղարկում եմ ջեռոց, սիրելիներս, մոտավորապես 4-5 րոպե թխվելու է, շատ արագ է թխվելու, զգույշ կլինեք չվարեք։ Սիրելիներս, մինչ շերտերը պատրաստ լինեն, պատրաստում ենք կրեմը։ 1 ձու, ամբողջական ձուն, 200 գրամ շաքարավազը, եթե դուք ցանկանում եք, կարող եք շաքարավազը ավելի շատ ու ավելի քիչ անել։ Մի լավ խառնում ենք։ Ավելացնում ենք 1, 2, 3 ճաշի գթալ, լավ լիքը ճաշի գթալ օսլա կամ էլ ալյուր։ Մի փոքրիկ կաթից կավելացնեմ, որպեսզի լավ խառնվի, կես լիտր կաթ ունենք։ Սառը վիճակում է, ես այսպես եմ միշտ պատրաստում եփովի կրեմը։ Մի լավ խառնում ենք, որպեսզի գնդիկներ չունենա։ Եվ ավելացնում եմ ամբողջ կաթը, դնում ենք գազօջախին, մարմանդ կրակին, հանգիստ երթում ենք, որպեսզի տակը չկպնի, բայց անընդմեջ խառնեք, որպեսզի գնդիկներ չառաջանա։ Վերջ, մարմանդ կրակին հիմա հանգիստ պետք է եփենք։ Տեսեք, արդեն թանձրանում եմ, երբ որ թանձրանում է, սիրելիներս, ավելի արագ պետք է խառնենք ու ավելի զգույշ պետք է լինենք, որպեսզի նախ կրեմը փայլ ունենա եւ գնդիկներ չառաջանա։ Հենց սկսում է արդեն եռալ ու թանձրանալ, կներեք, ընդամենը 1 վայրկյանից անջատում ենք։ Ես արդեն անջատում եմ, տեսնում եք, անմիջապես անջատում եմ։ Նախ օսլայով է անմիջապես ինքը պնդանում, տեսեք, ինչ գեղեցիկ փայլ ունի, հրաշք կրեմ։ Հիմա լցնում ենք մի ապակյա ամանի մեջ, մի տարայի մեջ, կարևոր չէ, ու թողնում ենք, որպեսզի սառչի։ Տեսնում եք, ինչ գեղեցիկ է կրեմը։ Թողնում ենք հովանա, շերտերն էլ շուտով պատրաստ կլինեն։
այս կրեմի մեջ, ինչպես դուք տեսաք, կարակ չկա, որովհետև սերուցքով ենք բացելու։ 200 գրամ հարած սերուցք է մեզ պետք լինելու։ Սիրելիներս, տեսեք, արդեն կրեմը լավ սառել է, բավականին պինդ վիճակում է։ Հիմա մի փոքրիկ հարիչով կհարենք, որպեսզի ինքը ավելի գեղեցիկ տեսք ունենա, իսկ հետո սերուցքն ենք հարելու։ Սերուցքը պետք է լինի սառը վիճակում, նամանավանդ, երբ որ պետք է ուրիշ կրեմին ավելացնենք սիրելիներս, որպեսզի լավ հարվի։ Դուք իմ սխալը չանեք, որովհետև ես նույն հարիչը առանց լվանալու հարում եմ, որովհետև գիտեմ, որ սերուցքը լավ հարվելու է, բավականին բարձր տոկոսայնություն ունի, 33% է։ Գիտեմ, որ լավ հարվելու է, բայց դուք անպայման լվացեք, որ չխանգարի։ Տեսնում եք, սերուցքը բավականին լավ հարվել է, ավելացնում ենք վանիլին, շաքարային վանիլին է, մի փոքրիկ էլ հարում ենք ու սկսում ենք միացնել երկու կրեմները։ Սերուցքային կրեմը, որպեսզի լավ խառնվի եփովի կրեմին, նախ սերուցքից մի քիչ վերցնում ենք և ավելացնում ենք եփովի կրեմին։ Կրեմը այսպես բավականին կթեթևանա և հեշտ կխառնվի։ Վերջ, այսպես պետք է լինի։ Հիմա քիչ-քիչ կվերցնենք և կավելացնենք սերուցքին։ Այսպես։ Վերջ սիրելիներս, արդյունքում ստացվում է փափուկ, գեղեցիկ, շերտերին լավ քսվող կրեմ, այս կրեմը կարող եք օգտագործել ցանկացած տորթերի համար, ցանկացած շերտերի համար։ Շերտերը պատրաստ են, կրեմը պատրաստ է, սիրելիներս հավաքում ենք տորթը։ Վերջ սիրելիներս, վերջին շերտն էլ դնում ենք, երեսին գիտեք, որ կրեմ չենք քսելու, խոհանոցային թղանթով կծածկենք, որպեսզի չչորանա, հեշտ փափկի։ Եթե ժամանակ ունեք, կարող եք ամբողջ գիշեր պահել սառնարանում կամ թեկուզ սենյակային ջերմաստիճանում, հետո կտրել։ Եթե ոչ, ապա հենց սովորական էլ մի քանի ժամից կարող եք արդեն կտրել։ Վերջին շերտը այսպես մի լավ սեղմում եք։ Այսպես։ Ես միշտ շերտերը հետո հակառակ եմ դնում, դուք արդեն գիտեք վերջին շերտը։ Հիմա կծածկենք և կհանդիպենք արդեն, երբ որ պատրաստ կլինի։ Շատ անուշ է բուրում, սիրելիներս, ես մի քիչ շուտ եմ կտրել, տեսակ, որ ջնարակ եմ լցրել, որովհետև ընտանիքիս անդամները այսպես են սիրում։ Դե ինձ սիրելիներս
Սիրելիներս կփորձեք անպայման հերմետիկ ծածկեք դրեք սառնարանում, երկար կարող եք պահել սառնարանում, ճիշտ է, կրեմի մեջ ձու կա, եթե ավելի երկար եք պահելու, առանց ձվի պատրաստեք, բայց սառնարանում մեկ շաբաթ կարող եք պահել, որովհետև ձուն ամեն դեպքում եփված է։ Իհարկե սառնարանում, ոչ թե սենյակային ջերմաստիճանում։ Շնորհակալ եմ, որ դիտեցիք հարգելիներս, շնորհակալ եմ, որ իմ հետ եք իմ ալիքում եք, ես կփորձեմ ձեզ կասեմ համը ինչպիսին է, իսկ ես ձեզ կասեմ հաջողություն։ Ընտիր է։